אני אשאר עם מי קבל את זה? לא יודע. איתו, לא באת לבית. אני מקבל עוד שנים. אני לא זנקי. את העולם מזנקי, זה שתי פעם. זה אמר שעד מסתר. איך הוא שעוד אין נשנס? אמת זה? Ուր է խիչ ասպերին։ Գիշերվանից մեր գոլեգաները աշխատում են աշտեղ են, տարասկային կարավարման զարգասպան նախարարությունը նախարարի գրխարությում աշտեղ են եղել, իմա նաև մեր այցն է, որ կոնգրետ մեկ տեստենք մեր աշկոնչ ուսումնասիրենք և հիմա կտանք հանձնարարական բոլոր մարմիններին, որպեսի կազմակերպ են շատ արագ ներկասնեն այն բոլոր խնդիրները, որ պետք է կառավարությունը լուծի, ամեն դեպքում ազգաբնակցությանը օգնելու ենք և չենք թողելի որևէ մեկը, որ մնա առանց օգնության, նաև կտանք ֆինանսական աջակցություն, գույքը վերականգնելու համար և եթե անհրաժեշտություն լինի, նաև տները վերականգնելու համար, իսկ այստեղ մաքրման աշխատանքները, սելավատարի մաքրման աշխատանքները շատ արագ նույնպես կկազմակերպի, իրականացվի ամեն դեպքում լինելու է մեր 24 ժամ լինելու է մեր ուշադրության կենտրոնը։ Կհաշվարկեն մարմինները կներկայացնեն եւ մենք կօգնենք։ Տարածքային կառավարման մարմինները, տեղական ինքնակառավարման քաղաքապետը, մարզպետարանը եւ արտակարգ իրավիճակների նախարարն են աշխատել, քաղաքաշինության նախարարը, տարածքային կառավարման եւ զարգացման նախարարությունը թող աշխատեն, ներկայացնեն, մենք արագ կլուծենք։ Կլուծենք։ Հաշվարկապետ, ինչի հետևանք էր սա միայն։ Դե բոլորս գիտենք աղետ է։ Աղետ է, աղետ է, քաղաքապետը ասել է, որ միշտ մաքրվել է և իշվորդեղ դա առիչի քարեր է ուղակե կշել բերել հեղը որ ուժը հեղել և պակեր է սելավատարը, դրա համար լսվել է, դա է, խծանուների մեծ են եղել։ Կարշվարություն իսկ գումարներ հատկացվել են, որ սեր ուղղակի որ քարեր է բերել, այդ քարերը փակել են և դրա համար դուրս է եկել սելավատարից հեղը։ Այս մաքրելը օգնությունի, պարոն վարչապետ, որովհետև այս ծովի վրա կառուցված է գարաժներ, պանելները դրած 80 սանտիմետր խորության են մնացել, ուրեմն պետք է քանդեն, քսեն բացեն, քսե չէ, ես չեմ թույլատրել, ո՞վ է քեզ թույլատրել, եթե ապօրինի շինություն եղավ քանդելու ենք։ Արագ օգնենք թող հաշվարկ են ներկայացնեն, մենք շատ արագ օգնությունները կտանք, պայմանավորվեցինք, եթե որևէ մի հարց լինի, դժգոհություն բան, անպայման տեղյակ կպայեք, եղավ, դե գնացինք, հետո տրամադրությունը մի կցեք, դե աղետ է, հիմա ինձ քեզանից բան չի կախված, հիմա ինչ անենք, 400 թորը ես ունիմ, ասդ ուտն էլ ես ունեմ, տեղես հեշմ է պանում, չի կրայնը, գործ չկա, աշխատանք չկա։ Հիմա այդ գործերի մի խարմին է մեկը միսին։ Ոչ պան։ Հիմա մենք այդ հարցերը ենք ավարտենք։